Որոնք են մահացության հիմնական պատճառները Հայաստանում։ Հայաստանն այն երկրներից է, որտեղ մահը գնալով երիտասարդանում է։ Պարզ է, որ մահացության հիմնական պատճառները հիվանդություններն են, որոնք ամենից շատ են մարդկային կյանքեր խլում։ Բարոմետրի հետազոտական խումբը որոշեց վերլուծել, թե վերջին տարիներին որոնք են եղել մահվան հիմնական պատճառները եւ արդյոք հնարավոր է Հայաստանում փոքրացնել մահացության ցուցանիշները ազդելով պատճառների վրա։ Մինչ վիճակագրական տվյալները ներկայացնելը փոքրիկ հարցում Երևանի փողոցներում։ Եվ այսպես, վերջին տարիներին որոնք են եղել մահվան հիմնական պատճառները եւ արդյոք հնարավոր է Հայաստանում քչացնել մահացության դեպքերը ազդելով պատճառների վրա։ Շատ հնարավոր է, որ թոքախ տարածված լինի։ Այ չեմ կարասենք կներեք, չգիտեմ։ Քաղցկեղ, տարբեր հիվանդություններ կան, ավելի շատ քաղցկեղը։ Քաղցկեղից։ Հա, ռուցքա կանայք են հիմնականում, արգանդի կամ կրծքագեղձի։ Դե սրտի, քաղցկեղի, ճնշումից, ինֆարկտից, ապրուստի դժվարությունը, ժողովուրդը շատ վատ վիճակի մեջ է։ Գաղափար չունեմ, Ազի ջան, ես։ Ինֆարկտ, ռակ, Ցավոք սրտի քաղցկեղն է ամենաշատը, որ բուժումը շատ թանկ է, ու ոչ բոլորը կարող են ինձ թույլ տալ դուրս գալ։ Այստեղ են բուժում, այստեղ դեղերն շատ թանկ են, այնպես որ ոնց որ մահվան դատավճիռ է։ Քաղցկեղ։ Պատճառը ձեր կարծիքով միգուցե եւ ժառանգական է, միգուցե եւ ձեռքբերող չեմ կարող ասել։ սարդային։ ով աղջիկ ջան։ Ստրես։ Հիմնական քաղցկեղը, եթե կարելի ասել, մեկ էլ շաքարային դիաբետն էլ մասամբ էլի, կարա հիվանդության պատճառ հանդիսանա, եթե ոչ մյուս հիվանդությունները։ Ինձ թվում է միայն քաղցկեղը ավելի շատ էլի տարածում է գտա։ Սովածությունից։ Ամենաշատ երևի շաքարը։ Ստրեսային վիճակն է ժողովրդի։ Հիմնական ինֆարկտն է առաջացել է, շատացել է երևի։ Սիրտանոթային սիստեմի հիվանդությունները հիմնականում շաքարային դիաբետը։ Ինչպես նկատեցիք, մեր համակարգացիները ավելի շատ նշում են այն հիվանդությունները, որոնք առավել մեծ վախ են ներշնչում։ Չնայած վիճակագրության իրական պատկերն արտահայտող պատասխաններ նույնպես կային։ Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական ծառայության 2013-14 թվականներին հանրապետությունում մահվան դեպքերի վերաբերյալ գրանցված տվյալները վկայում են։ Մահվան ամենատարածված պատճառը Հայաստանում արյան շրջանառության համակարգի հիվանդություններն են, որոնք ունեն հիմնականում 3 հիմք՝ կլիմայական պայմաններ, այդ թվում օդի աղտոտվածություն, ոչ բավարար ֆիզիկական ակտիվություն եւ սթրեսային ապրելակերպ։ Ամենամեծ աճը գրանցվել է շնչառական օրգանների հիվանդություններից 10.8%, իսկ առհասարակ 2013-14 թվականների ընթացքում Հայաստանում մահվան դեպքերն ավելացել են 2.4%-ով կամ 676 դեպքով, ինչն արտագաղթի եւ քչացող բնակչության պայմաններում բավականին մտահոգիչ ցուցանիշ է։ Պետք է նաեւ փաստել, որ միայն բժշկական ծառայությունների որակի բարձրացմամբ եւ դրանք հանրության համար ավելի մատչելի դարձնելու միջոցով մահվան դեպքերի նվազման հասնել հնարավոր չէ, քանի որ դա պահանջում է նաեւ մարդկանց կողմից առողջ ապրելակերպի որդեգրում։ Քարոզչական եւ գաղափարական որոշակի աշխատանքի միջոցով այդ գործում հնարավոր է ունենալ շոշափելի արդյունք։